չգիտեմ, բայց մենք ընդ էի հյուրանոցում միշտ հավաքում էին, գալիս էին ծնողները, ասում էին, կամ մարդիկ գալիս էին, ասում էին, տեղը գիտեմ, մեր Սամվելը ստե չի, Սամվելը բերեց իր տղուներ մանգալի, զինվորին բերեց, զինվորը եկավ, տարավ այն տեղը, որտեղ 7 անգամ եղել էին, այդ մարդը տարավ 6 մարմին հանեց։ Այսինքն ծնողներն են հետևողական լինում պաշտպանության նախարարությունը։ Դե ասում ենք էլ իրենց ասում ենք արեք, խնդրում ենք արեք, երբանից ենք ասում։ Բայց էլի չի արե, մենք են գնացել, քանի հատ մենակ սպայի մենք են գնացել, այսինքն ամեն ինչ դեռ շարունակում են ծնողների վրա մնացել։ Ձեզ ինչ են ասում։ Ո՞վ։ Բազմաթիվ հանդիպումներ եք նաև ունեցել։ Ինչ պետք է ասեմ, ինչ են ինչ որ միշտ ասել են, անում ենք, աշխատում ենք։ Ուրիշ բան ինչ պետք է, ոչ են ասելու, ոչի բան չենք անում, տունը նստած ենք։ Չէ, աշխատում ենք, ախպեր, լավ եք անում, աշխատում եք, բայց մի քիչ էս իրանց աշխատանքների process-ները մի քիչ շատ է երկարում։ Շատ-շատ, չափից դուրս շատ երկարեց արդեն, այս process-ը պետք է այդքան չերկարեր։ Հլը վերցնենք օրինակի համար, իրանց անգործությունը, որ ասում ենք այդքան շեշտում ենք, հենց ինձ չենք շեշտում այդ ամեն ինչը, քանի որ նոյեմբերի 23-ին զանգարությունը լնում է, Ղարախանյան հարութը զանգում է, ասում է, որ ես ինչ կվադրատում, ես քան երեխակա, պատերազմից հետո եմ ասում, հասկացեք ինչ եմ ասում, պատերազմ չկա, երեխեքը զանգ են տալի, կապը ստեղծում են, ասում են ստեղ ենք, օգնություն են խնդրում, չկա օգնություն, այդ խմբի երեխեքից մոտ 30 մարմին են թարմ խփված տվե հետո մեզի, տեսել եք ինչ վիճակում են, ճիշտ չէ, դուք երևի չեք տեսել այդ մարմինները, ժնջիլը, վզին, գցած են հետ տվե կներեք, էդի պատերազմից էդի, եթե այս ղեկավարությունը ՊՆ-ը, ՊԲ-ը, ով որը է, գործողություն կատարել, ինչ որ քայլեր կատարել, թեկուզ ասենք ռազվետկա ուղարկել, ինչ ուզում ալներ էլ, եթե իրանք գիտեն, եթե իրանք արդեն գործողությունների ընթացքն է, իրանք ոնց կկազմակերպեն, բայց եթե կազմակերպեն, այսօր այդ երեխեքը կարային ողջ առողջ տունը լինեին։ Ինչ արեցին, չարեցին, թուրքերը գտան, խփեցին, սպանեցին, ամեն ինչ արեցին, բերեցին, ասին առեք ձեր երեխեք։ Պարոն Ղուկասյան, իսկ իրենք ինչ են ասում, ինչու այդքան երկարում լսեք, քանի անգամ ասում եմ, գործ ունենք հակառակորդի հետ, հաղթողը հակառակորդն է, թելադրողը հակառակորդն է, հասկացանք այդ ամեն ինչը, բայց ամեն հարցին լուծում կա, բոլոր տենց հարց չկա, որ լուծում չունենա, ժողովուրդ ցանկացած հարց լուծում ունի, եթե դու չես կարում, ասենք այս հարցը այս մարդը չի կարում լուծի, ուրեմն այս մարդը կարող է, կարում է լուծի, պետք է գտնել այդ մարդու, ոչ թե նստել կարճել չգիտեմ ինչ բաներից, այլ գտնել մարդուն, ով որ կարա այդ հարցը լուծի, թեկուզ դուշմանս լինի, թող գա հենց հիմա իմ ամենա ամար մեկ ատելի մարդը, թող գա ասի ես այս հարցը կլուծեմ, կչոքեմ դեմը, կխնդրեմ, կասեմ գնա լուծի ախպեր, ուրիշ թեմա չկա, ժողովուրդ։